գնա։ Հիմա էլ տենց ճախճախված վիճակից ոմանք հույս ունեն, որ այ մեր վերջին շանսը Արցախի նախագահական ընտրությունները, որ բոլորի կողմից եւ ժողովրդի կողմից մերժված ինչ որ մեկին ինչ որ մանիպուլյացիայի արդյունքում դարձնել բան Արցախի նախագահ, բայց այդ էլ չի ստացվելու, որովհետեւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ղեկավարների եւ կառավարությունների իշխանությունների համար այս սցենարը պարզ է, այս սցենարի սպառնալիքները ազգային անվտանգության համար պարզ է, եւ այս սցենարը պարզ է նաեւ Արցախի ժողովրդի համար, բայց հիմա ի՞նչ են ուզում ասել։ Շառնակում են, որ ասում են, «Ահա ոչ հայանպաստ քաղաքականություն ավարում կառավարություն Արցախի հարցում»։ Եվ ահա, եթե Ղարաբաղում ընտրվի այնպիսի նախագահ, որը դեմ չի Հայաստանի իշխանություններին, դա սպառնալիքներ է ստեղծում Հայաստանի բանի Արցախի համար։